Երազանքի իրականացում կամ ամանորի հրաշք եւս մեկ փոքրիկի համար։ Հերթական անգամ տոներին ընդառաջ մեկնարկեց World Vision-ի ամանորյա հրաշքներ տոնավաճառը, որն ավելի էր գունավորել ինչպես Ամասիայի, այնպես էլ Գյումրու տոնական դրամադրությունը։ Այս տարի մեր տոնավաճառը գրում է ամանորյա հրաշքներ անվանումը, որի նպատակն է ֆոնդահայթայթում իրականացնել եւ այդ ամբողջ գումարը ուղղել այն երեխաների համար նվերներ գնելու, ովքեր ունենալով առողջական լուրջ խնդիրներ, թե ֆիզիկական, թե մտավոր ի վիճակի չեն եղել ամբողջ տարվա ընթացքում մասնակցել մեր միջոցառումներին։ Տոնավաճարի այցելուները դրական էին գնահատում նախաձեռնությունը, նշելով, որ հրաշքի սպասում պետք է ունենա յուրաքանչյուր ոք։ Ամանորը իրապես այն գունեղ տոներից է, որը պետք է հասանելի և հնարավոր լինի ցանկացած բալիկի համար, և շատ կարևոր է, որ World Vision-ը արդեն որերորդ տարին այսօր իսկապես տոնական է դարձնում Շիրակի մարզի տարբեր բնակավայրերում, նախորդին Ամասիայում էին, այսօր Գյումրիում, և տեսնում եք ինչքան մարդաշատ է այս թաղամասը և գույներով, հույսերով և սպասումներով լեցուն։ Ամանորյա հրաշքներ տոնավաճառին մասնակցում են ինչպես World Vision-ի անդամներն ու կամավորները, այնպես էլ տարբեր կառույցների ներկայացուցիչներ, իսկ համախմբող գաղափարը մեկն է՝ նվիրել տոն եւս մեկ փոքրիկի։ Նույնիսկ իրենք են միանում մեր ակցիային եւ նվերների գնման են մասնակցելու։ Այստեղ տեսնում եք տարբեր աշխատանքներ եւ սրանք միջ սերնդային աշխատանքներ են եւ մեր կազմակերպության շահառների համատեղ եւ սա գնալու է բարեգործական նպատակներով։ Տոնական մթնոլորտն ու տրամադրությունը գրում էին նաեւ հենց World Vision-ի կամավորները։ Ես արդեն երկար ժամանակ է World Vision-ում կամավոր եմ եւ արդեն ավանդական է դարձել տարեվերջան տոնավաճառը, որի ժամանակ ամբողջ հասույթը, հավաքված ամբողջ հասույթը տրամադրվում է հատուկ կարիքներով երեխաներին։ Այս ամենը մարդկանց մոտ բերում է ավելի ակտիվության, այսպիսի միջոցառումներ կոնկրետ այս թաղամասում այդքան էլ հաճախակի չեն կազմակերպում, բայց գոնե տարին 2-3 անգամ պետք է եւ շատ լավ է, շատ հետաքրքիր է կազմակերպված։ Նախնականներն այսքանով չեն ավարտվում։ World Vision-ի հին նախաձեռնությունն այս անգամ հասանելի է բոլորին նորացված տարբերակով։ Ամանորի բացիկներ հստակ սահմանված 5000-ական դրամ յուրաքանչյուր բացիկի համար եւ հնարավորություն ընտրելու տվյալ բացիկի հասցեատիրոջ նվերը։ Ցանկացած ոք գյումրեցի, ոչ գյումրեցի, հյուր, ով ցանկանում է Հայաստանի մեր գրասենյակներից որևիցե մեկի համար, մի երեխայի համար հանդիսանալ գաղտնի ձմեռպակ, կարող է այսպիսի բացիկ գնել։ Այստեղ կա ներսում երեխայի պատկերը եւ ըստ իր ցանկության ընտրի նվեր երեխայի համար։ Իզաբելա Հարոնյան, Հովանես Իշխանյան, այսօր